երբ որ վերջի գետը կթունավորվի, երբ որ վերջի ձուկը կմահանա, մարդիկ կհասկանան, որ փողը հնարավոր չէ ուտել։ Բնապահպանը հիշում է հնդկացիների ասացվածքն ու մեզ ցավով այն վերագրում այսօրվա մեր իրականությանը։ Բնապահպանական խնդիրները Հայաստանում բազմաթիվ են, իսկ էկոլոգիա և էկոնոմիկա հասկացությունները, որոնց հիմքում նույն էկո արմատն է, կարծես դարձել են անհամատեղելի, անգամ վերածվել թշնամիների։ Հայաստանի էկոլոգիական վիճակը բնապահպանները բնորոշում են նոր տերմինով՝ էկոգաղութացում։ Իսկ բնության և հանրային շահի հաշվին տնտեսական գործունեություն իրականացնողներին՝ էկոգաղութարարներ։ Ամենամեծ թափը ստացել է հանք արդյունահանումը, ընդ որում հետո չի էլ վերամշակվում, մենք ոչ մի բան չենք արտադրում այդ մետաղներից, ուղղակի հումքը դուրս ենք բերում ու դառնում ենք հումքային կծորդ։ Եթե երկիրը հումքային կծորդ է, դա էկոգաղութացման ամենաճշգրիտ կարող է ձևակերպումը լինել։ Եթե հասարակության էկոգիտակության մակարդակը ցածրա, եթե օրենքների և կառավարման արդյունավետությունը ցածրա, և եթե ասենք կոռուպցիայի մակարդակը բարձրա, այս բոլոր պայմանները Հայաստանում առկային, որը պարարտ թող է ստեղծել էկոգաղութարարների համար։ Հայաստանի բնության գլխավոր կործանիչն այսօր մեզ թափով զարգացող հանքարդյունաբերությունն է։ Ապրես Զորաբյանը համաշխարհային պրակտիկայից օրինակ բերելով նշում է, որ ընդերքի, մասնավորապես հանքերի շահագործումից, պետությանը վերադարձվում է եկամուտի շուրջ 80%-ը, մինչդեռ Հայաստանի ցուցանիշները բնապահպանը համեմատում է աֆրիկյան երկրների հետ՝ միայն 20-25%։ Կարինե Դանիելյանն էլ ապշած է, թե ինչպես մեր երկրում կարելի է համատեղել էկոտուրիզմի զարգացումը մի քանի կիլոմետր այն կողմ շահագործվող բազմապիսի հանքերի հետ։ Ըստ նրա, այսօր առավել էկոգաղութացման վտանգի տակ են Կապանը, Ջերմուկը, Թեղուտը, Սևանը, Սոտն ու Տաթևը հարակից շրջաններով։ Հիմա էլ վտանգ է սպառնում նաև Հրազդան քաղաքին, Երկաթի հանքը շահագործելու դեպքում։ Դա իրոք վտանգավոր է թե Հրազդանի համար, թե Ծաղկաձորի համար, այդ ամբողջ անտառների և այսպես կոչված արդեն, եթե դա տուրիզմի, ռեկրեացիայի, առողջարարության գոտի է, կողքը հանք, այն էլ բաց հանք, մետաղ պարունակող նյութերի համար չպետք է լինի։ Այդտեղից Հրազդան գետն է գալիս, ախտոտելու է Արարատյան դաշտը, այդտեղ ձևավորվում են Երևանի խմելու ջրի աղբյուրները։ Այսինքն վտանգները, վնասները անհամեմատ են այն մի փոքր գումարի, որ կարող է մտնել բյուջե։ Էկոգաղութացում նա շրջաններում կարող է իր հետ բերել էկոարտագաղթ։ Սա արտագաղթի ամենավտանգավոր տարատեսակներից է։ Բավական երկար ժամանակ այստեղ չի լինի ներգաղթ։ Բիզնեսը բիզնես, իսկ բնության ռեսուրսներն ամենևին էլ անսպառ չեն։ Աննա Հայրապետյան, Արմեն Սերոփյան, Արտյոմ Սարգսյան, Երկիրն այսօր։